Ուրիշ միջազգային վարկանշային գործակալությունը հակամարտության սրում եւ լայնածավալ ռազմական էսկալացիա չի կանխատեսում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, թեև ադրբեջանական զորքերը շարունակում են գտնվել Հայաստանի տարածքում եւ պարբերաբար փոխհրաձգություններ են տեղի ունենում։ Գործակալության զեկույցում ասվում է, որ Հայաստանը խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններ է վարում Ադրբեջանի հետ 2023 թվականին Լեռնային Ղարաբաղի նկատմամբ տարածքային վերահսկողության ամբողջական կորստից հետո։ Ըստ Ֆիչի, համապարփակ խաղաղության համաձայնագիրը դժվար կլինի Հայաստանի Ադրբեջանի պահանջների պատճառով նրա տարածքով տարածիկ միջան ստեղծելու եւ սահմանադրական փոփոխություններ կատարելու համար, ինչին քաղաքականապես դժվար կլինի համաձայնել։ Ֆիչն իր կանխատեսման մեջ նշում է նաեւ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունների վատթարացումը։ Պաշտոնական Երևանը դեռ չի կողմնորոշվել, մասնակցելու է Թուրքիայում կայանալի 3 գումարած 3 ձևաչափով արտգործնախարարների առաջիկա հանդիպմանը թե ոչ։ Նման եզրահանգման կարելի է հանգել Արտաքին գերատեսչության նամակից ի պատասխան Սպուտնիկ Արմենիայի գրավոր հարցման։ Ավելի վաղ Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և դիազոր դեսպանը հայտարարել էր, որ 3 գումարած 3 ձևաչափով արտգործնախարարների հաջորդ հանդիպումը տեղի կունենա Թուրքիայում մոտ ժամանակներս։ 3 գումարած 3 ձևաչափով տարածաշրջանային հարթակի 3-րդ հանդիպման և Հայաստանի հնարավոր մասնակցության վերաբերյալ հստակ պայմանավորվածության առկայության պարագայում հանրությունը կիրազեք վիպատչատ ջամկետում, հայտնում է արտգործնախարարության մամուլի ծառայությունը։ Հիշեցնենք, որ 3 գումարած 3 հարթակը ենթադրում է Հայաստանի, Ռուսաստանի, Իրանի, Ադրբեջանի և Թուրքիայի արտգործնախարարների մասնակցություն։ Վրաստանը նախկինի պես հրաժարվում է միանալ այս հարթակին։ Այս ձևաչափով առաջին նիստը տեղի է ունեցել 2021 թվականի դեկտեմբերին Մոսկվայում Հայաստանի, Ռուսաստանի, Իրանի, Ադրբեջանի և Թուրքիայի փոխարտգործնախարարների մակարդակով։ Երկրորդ նիստը տեղի է ունեցել 2023 թվականի հոկտեմբերին Իրանում։ Նախկին արտգործնախարար Արա Այվազյանը պնդում է, Գորիս Կապան ճանապարհը եւ Սյունիքի Շուրնուխի գյուղի մի հատվածը Ադրբեջանին փոխանցելու մասին ինչ որ փաստաթուղթ է ստորագրվել, սակայն ինքը կամ արտգործնախարարությունը տեղյակ չի եղել։ Այս մասին նախկին Պաշտոնյան հայտարարել է Ազատության հետ հարցազրույցում։ Եղել են քննարկումներ, հետագայում պարզվեց, որ հայկական կողմը ստորագրել է ինչ որ հուշագիր Ադրբեջանի հետ եւ երևի ռուսական խաղապահների հետ, ինչի մասին Արտաքին գործերի նախարարությունը տեղյակ չէր, նշել է նա։ Նա հայտնել է, որ ամտանգության Խորտինիստի ժամանակ տարբեր սցենարներ էին քննարկվում, որովհետև ադրբեջանցիները պահանջներ էին ներկայացրել եւ տարբեր քննարկումներ էին տեղ ունենում, բայց ինքը տեղյակ չի եղել, որ փաստաթուղթ կարող է ստորագրվել։ Դա հետագայում է պարզվել։ Նախկին արտգործնախարարն ասել է, որ ինքը հետագայում դիմել է վարչապետին այդ փաստաթղթին ծանոթանալու համար, սակայն այդպես էլ մինչեւ իր պաշտոնավարման վերջ չի ծանոթացել։ Սրբազան պայքարի առաջնորդ Բաքրատ արքեպիսկոպոս Գալստանյան նախորդային այցով գտնվել է Վայոց ձորի մարզում։ Նա կանգ է առել Տիգրանաշենի մոտ եւ տեսանյութ հրապարակել գյուղի հարակից տարածքից, հայտարարելով, որ իշխանությունները սեղանին են դրել գյուղի հանձնումը, որն աղետալի կլինի Հայաստանի համար։ Այնուհետև Վայքում Վայոց ձորի բնակիչների հետ հանդիպմանը նա խոսել է Արցախյան հարցի մասին, նշելով, որ այն պետք չէ առանձին դիտարկել, քանի որ այն ամբողջական փաթեթի հարց է, ինքնության գոյության հարց է։ Լուծումների մասին էլ ասեմ։ Հիմա այս փուլում մենք նախ տեղեկատվություն որևէ ձևով պարզ է, չէ՞, որ հիմնական մասը կապված երկու ճանապարհ, հիմնական մասը կապված է Արտաքին աշխարհի հետ հարաբերությունների, այսպես ասած, միջոցով, եւ բայց ամենակարևոր խնդիրը քո սեփական զինված ուժեր բանակը վերականգնելու, անվտանգային խնդիրները լուծելու, ժողովրդի զորացնելու միջուկն է, դա է իրականը, այդ երկու ճանապարհն է, բայց քանի որ մենք նաև չգիտենք, թե ում հետ ինչ են արել, ինչ են տվել առել, են ինչ որ մենք գիտենք, թուղթը երևացով այսպես կոչված իսկի բանակցություն էլ չկա մեջը։ Հիմա այս փուլում մեզ համար անհրաժեշտությունը, որպեսզի այո վերադարձը տեղի ունենա, միջազգային երաշխիքներով կլինեն, ինչ ճանապարհներով կլինեն մեր հայրենակիցների եւ մեր վերադարձ Արցախ, պետք է տեղի ունենա։ Դա առաջնային խնդիրը մեզ համար, պետության համար, բոլորիս համար, այս պայքարի համար։ Անշուշտ են բոլոր պայմաններով, ինչ որ մենք կարծում ենք, որ անհրաժեշտ է անվտանգային հարցերը ապահովելու իմաստով։ Դա առաջին քայլը, առաջին փուլը։ Եվ տեսեք, Ադրբեջանը անընդհատ խոսում է ինչ որ արևմտյան Ադրբեջանի, ադրբեջանական ադրբեջանցիների այստեղ բնակվելու մասին, չէ՞։ Հայաստանի կառավարությունը մի բառ չի խոսում անգամ իր իսկ մեղքով,
իր աչքի առջև բռնա համված, տեղա համված մարդկանց վերադարձի մասին, որ հիմա է տեղի ունեցել, ընդամենը մի քանի մեկ տարի առաջ, չի խոսում եք բար, և այս համատեքստում մեզ համար այո, կարևորագույն հարց այսօր մեր հայրենակիցներին դու վերադարձը, մեր դու վերադարձը, ոչ միայն իրենց դու վերադարձը, և մենք երբեք էլ Արցախը օրակարգից իր ամբողջության մեջ դուրս չենք ոչ կարող ենք թողնել, ոչ էլ մեր մտքի ծայրով անգամ կանցնել դա, ուրիշ հարց, երբ մեր խոսակցության մեջ ուղղակիորեն նկատվում է մեկ մասը մեր ամբողջ խնդիրների, ամբողջ խնդիրների, և այս կյանքում չեն կարող դա բաժանել, Արցախը չեմ ուզում զգացմունքային բաներ ասել, բայց մեր ամենամեծ անօգնությունն է կյանքի, անպատվությունը, այն ինչ-որ տեղի ունեցել, և դրա տակ ապրում է, տանը տանը, շատ տանը, և այս պայքարը հենց դրան է միտված նաև։ Սրբազանն այսօր այցելել է Ջերմուկ, հանդիպել Ջերմուկի բնակիչներին։ Ադրբեջանը վիրավորվել է ֆրանսիացի հաղորդավարներից, որոնք ջերմ են խոսել Հայաստանի մասին և անդրադարձել են Արցախի կորստին։ Ադրբեջան բողոք է ներկայացրել միջազգային օլիմպիական կոմիտեին ուղված, հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Բողոքի պատճառը Ֆրանս 2 հեռուստալիքի ուղիղ եթերում հաղորդավարների խոսքերն էին սենով օլիմպիական հավաքականների շքերթում հայ մարզիկների անցնելու ժամանակ։ Հաղորդավարը մասնավորապես ասել էր՝ իհարկե հայերը մեր բարեկամներն են, և Հայաստանը պատմականորեն ֆրանսիացիներին հոգեհարազատ երկիր է։ Անցյալ տարի Հայաստանի համար սկո տարի էր և հանգեցրեց Ղարաբաղի կորստին, որն անցավ ադրբեջանական բանակի ձեռքը։ Իրավապահները ձերբակալել են քրեական հեղինակություն Ռուստամ Ստեփանյանին, Չաղ Ռուստամին։ Նյուզ.am-ի ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության ծառայողները քննիչի որոշմամբ ձերբակալել են Կոտայքի մարզի Պրոշյան համայնքի 35-ամյա և Երևանի 40-ամյա բնակիչների սպանություն կազմակերպելու մեղադրանքով։ Նշենք, որ Ռուստամ Ստեփանյանին ձերբակալել են քրեական հեղինակություն Ֆազի Սերգեյ Գրիգորյանի սպանության գործով։ Նախորդից լարվել է իրավիճակը Իսրայելի և Լիբանանի միջև այն բանից հետո, երբ Գրավյալ Գոլանի բարձունքում գտնվող Մաջդադ Շամսայի ֆուտբոլի դաշտի վրա հրթիռակոծություն տեղի ունեցավ, որի հետևանքով զոհվեցին 12 երեխա և դեռահաս։ Իսրայելը հրթիռակոծության մեջ մեղադրում է Լիբանանյան Հզբոլահին, այնինչ Հզբոլահը հերքում էր առնչությունը հրթիռակոծությանը։ Իսրայելի բանակի շտաբի պետ գեներալ լեյտենանտ Հերցի Հալևին հայտարարել է, որ երեկվա Մաջդադ Շամսի վրա համահաբեր հրթիռակոծությունից հետո զինվորական ականները մեծացնում են իրենց պատրաստվածությունը հյուսիսում մարտերի հաջորդ փուլի համար։ Նա նաև հայտարարել է, որ երբ հարկ լինի, իրենք վճռականորեն կգործեն։ Իսրայելի վարչապետն էլ հայտարարել է, որ Իսրայելը թույլ չի տա, որ Մաջդալ Շամսի սպանությունը լուրը անցնի։ Հզբոլահը դրա համար ծանր գին կվճարի, որ մինչ օրս չի վճարել, ասում է Իսրայելի վարչապետի գրասենյակի հայտարարության մեջ։ Իր հերթին Լիբանանի կառավարությունը խնդրել է Միացյալ Նահանգներին զսպվածության կոչ անել Իսրայելին։ Ըստ Լիբանանի արտգործնախարարի, Միացյալ Նահանգները Լիբանանի կառավարությանը խնդրել է ուղերձ փոխանցել Հզբոլահին, որպեսզի նա նույնպես զսպվածություն ցուցաբերի։ Թեհրանում տեղի է ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության նախագահության 14-րդ ժամկետի մանդատի հաստատման և հանձնման արարողությունը։ Հաստատման արարողության ժամանակ Իսլամական հեղափոխության առաջնորդ Այաթոլա Սեյիդ Ալի Խամենեին Մազուդ Փեզիշկյանին նշանակել է Իրանի Իսլամական Հանրապետության 9-րդ նախագահ։ Արարողությանը ներկա են եղել Իրանի բարձրաստիճան պաշտոնյաներ, զինվորականներ, գիտնականներ, զոհված իրանցիների ընտանիքներ և Թեհրանում տարբեր պետությունների դեսպաններ։ Հուլիսի 30-ում խորհրդարանում տեղի կունենա Իրանի նախագահի երթման արարողությունը։ Վոլգոգրադի մարզում նախորդային ուսումնական թռիչքի ժամանակ Սու 34 ռմբակոծիչ էր կործանվել։ Երկու օդաչուններն էլ կարողացել են նետվել ինքնաթիռից, նրանք չեն զոհվել, հայտնում է Կոմերսանտը հղումանելով պաշտպանության նախարարությանը։ Գերատեսչության տվյալներով ինքնաթիռը կործանվել է ամայի տարածքում, ինքնաթիռում զինամթերք չի եղել, արտակարգ պատահարի նախնական պատճառը եղել է տեխնիկական անսարքությունը։ Ուկրաինայի հետախուզությունը Ռուսաստանի տարածքում նախորդային 3 ուղղաթիռ է խոցել, դրանցից մեկը ոչնչացվել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության օթակայանի տարածքում, հայտնում է ՌԲԿ-ը Ուկրաինան հղում անելով հատուկ ծառայությունների աղբյուրներին։ Լրատվամիջոցը նաև հայտնում է, որ այդ գիշեր երկրի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության անօթաչու սարքերը հարձակվել են Ռեազանի նավթավերամշակման գործարանի և 3 ռազմական օթանավակայանի վրա։ Հարձակման արդյունքում խոցվել է Tu-22M3 հեռահար գերձայնային ռմբակոծիչը։
Հանրապետության տարածքում վաղը գիշերը ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի վասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հորդառատ։ Հնարավոր է նաև կարկուտ, օդի ջերմաստիճանը կնվազի 2-5 աստիճանով։ Երևանում վաղը գիշերը սպասվում է անձրև և ամպրոպ, քաղաքի առանձին հատվածներում հորդառատ։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 16-18, վաղը ցերեկը 30-32 աստիճան տաքություն։